Հաստականությամբ, բայց ոչ նույն թափանցիկությամբ, ինչպես հասկանում եք, որովհետև սպառազինությունները բավականին նուրբ թեմա են եւ ամեն ինչը չէ, որ կարող ենք միանգամից ցույց տնել, բայց պետք է ասեմ, որ առհասարակ այս անցած տարին եւ վերջի ամիսները նշանավորվեցին շատ կարևոր աշխատանքով մեր առաջնագծի հատկապես տեխնիկական միջոցներով համալրման, խոսքը վերաբերվում է ինչպես դիտարկման սարքերի, այնպես էլ համապատասխան, ուրեմն գիշերային օպտիկական հնարավորությունների ստեղծման համար եւ հետեւելու եւ գրակ վարելու նպատակով նախատեսված 200 միլիոնի հետ կապված իհարկե չեմ կարող բացել ցանկը, որովհետեւ այն հույժ գաղտնի է եւ կարող եմ ուղղակի օրենք խախտացնեմ, բայց կարող եմ ասել, որ մի մասը նրա ինչ որ նախատեսված էր 200 միլիոնով արդեն գտնվում է Հայաստանում, արդեն մատակարարված է զինված ուժերին եւ դրված է ծառայության, մնացած պայմանագրերը ընդանում են ըստ մեր կնքված ուրեմն ժամանակացույցերի եւ մենք շատ հետամուտ ենք լինելու հնարավորինս արագ ստանալու այդ ամբողջ ծավալները, որովհետեւ դա ուղիղ կապ ունի մեր մարտունակության հետ։ Մենք նաեւ շարունակելու ենք 2020-ը իհարկե ռուսական կողմի հետ այդ ծրագրի շարունակության վերաբերյալ, որովհետև իրականում այն, ինչ մենք ստանում ենք Ռուսաստանից, նաև մեր փոխգործակցության տարբեր ծրագրերով, հապկի շրջանակներում մեր փոխգործակցության հիման վրա չի կարող լրացնել այն գեր ժամանակակից սպառազինությունների կարիքը, որ մեր զինված ուժերը ունեն, եւ հետեւաբար մենք փնտրում ենք բոլոր հնարավորությունները, ինչպես ռուսական շուկայում, այնպես էլ այլ գործընկեր երկրների հետ, համալրելու մեր զինված ուժերը անհրաժեշտ սպառազինությունները։ Իսկ ինչ վերաբերում է բարբերական այցերին նման սպառազինության հետ ծանոթանալու համար, այո, դա մեր ծրագրի մեջ մտնում է եւ ըստ ուրեմն ժամանակացույցի մենք այդպիսի այցեր անպայման կազմակերպենք։